Taller Kulur. Ուրեմն միջազգային ժողովրդավարության ինդեքս 2019 զեկույցի համաձայն Հայաստանը շարունակել է առաջընթաց գրանցել ժողովրդավարության ոլորտում։ 2019 թվականի արդյունքներով Հայաստանը ստացել է 5.54 միավոր, նախորդ 4.79 միավորի փոխարեն և 17 հորիզոնականով բարելավել է իր դիրքերը, նախորդ 103-րդ տեղի փոխարեն 167 երկրների շարքում զբաղեցնելով 86-րդ հորիզոնական։ Այսպիսով մենք կարող ենք արձանագրել, որ միջազգային ինդեքսների համաձայն Հայաստանի Հանրապետությունը համարվում է տարածաշրջանի ամենաժողովրդավարական պետությունը, ընդ որում տարածաշրջան ասելով ոչ միայն փոքր իմաստով, այլև մեծ իմաստով։ Եվ հաջորդ լուրը, որ այսօր ստացվեց, կոռուպցիայի ինդեքս 2019-ը Transparency International միջազգային կազմակերպությունը հրապարակել է իր ամենամիազեկույցը պետական սեկտորում կոռուպցիայի վերաբերյալ։ Զեկույցում ներառված է 180 երկիր, ԱՊՀ երկրների մեջ ամենամեծ առաջընթացը գրանցել է Հայաստանը, անցյալ տարվա 35 միավորի փոխարեն հավաքելով 42 միավոր 100 առավելագույնից և զբաղեցնելով 77-րդ հորիզոնականը նախորդ 105-րդ հորիզոնականի փոխարեն, այսինքն մենք 28 կետով առաջընթաց ենք ապրել։ Նշվել է զեկույցում, որ հեղափոխությունից և նոր կառավարության ձևավորումից հետո Հայաստանը խոստումնալից հեռանկարներ ունի հակակոռուպցիոն բարեփոխումներ իրականացնելու ոլորտում և չնայած նշված զարգացումներին ոչ թափանցիկ հասարակական երևույթները խանգարում են կոռուպցիայի արմատական վերացմանը։ Շեշտվել է, որ ժամանակ և ռեսուրսներ կպահանջվեն կոռուպցիայի վերացման համար, իսկ հասարակությունը պետք է ավելի մեծ վստահություն ունենա դատական համակարգի և իրավապահ մարմինների աշխատանքի հանդեպ։ Ժողովրդավարական զեկույցում մենք նաև արձանագրվել է, որ չնայած մեծ առաջընթացին, Հայաստանը շարունակում է համարվել, այսպես ասած, հիբրիդային ռեժիմ ունեցող երկիր և ըստ էության սա նույնպես կապվում է դատական համակարգում առկա խնդիրների հետ, ընդ որում և այդ բարեփոխումների ճակատագրից է կախված մեծապես, թե մենք երկու ոլորտներում էլ, այսինքն, այսպես ասած, միջին երկրների սանդղակը երբ կհաղթահարենք և կհայտնվենք ամենա առաջատար երկրների ցանկում, այնպես որ մենք պետքա 2020 թվին հակակոռուպցիոն ոլորտում, որը ուղղակիորեն կապված է դատաիրավական համակարգի բարեփոխումների հետ, մենք պետքա այստեղ կենտրոնանանք 20 թվականին, որպեսզի վերջնականապես ճեղքենք այն շղթան, որը այն սահմանը, որը մեզ պահում է, այսպես ասած, միջին երկրների շարքում։ Սա իհարկե մեզ որևէ կերպ չի բավարարում։ Պարոն եք ասելու, պարոն Պադասյան, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, դուք վիճակագրությունը հրապարակեցիք ընդհանրապես երկու հավելում, մեկը, որ Հայաստանի մինչ այս ամենաբարձր արդյունքը եղել է 2014 թվականին և միավորը եղել է 37, այսինքն 42 Հայաստանը երբեք միավոր չի ունեցել, և հակակոռուպցիոն ռազմավարությամբ և գործողությունների ծրագրով մենք նախատեսել ենք, որ 23 թվականին 55 միավոր է լինելու, և այն ժամանակ բավական կասկածներ էին հնչում, արդյոք մենք նման նպատակ կարող ենք մեր առջև դնել, այս զեկույցի հրապարակումը ցույց է տալիս, որ ավելի քան իրատեսական է, և դուք նշեցիք նաև, որ թափանցիկության և հանրային հաշվետվողականության ոլորտում անելիքներ ունենք, և այս առումով ուզում եմ նշել, որ կառավարության մի շարք նախաձեռնություններ որոշ ուժերի կողմից անընդհատ շահարկվում են և ներկայացվում է, որ մեր հերթական թափանցիկությունը ապահովելու նախաձեռնությունը, օրինակ, կարող է ազդել օտարերկրյան ներդրումների վրա, կայունության վրա, մինչդեռ հենց նման ցուցանիշներն է և կոռուպցիայի ընկալման ինդեքսն է, որ գալիս է ապացուցելու, որ մեր գործողությունները միայն ու միայն այդ ոլորտներում նպաստելու են կայունությանը և օտարերկրյան ներդրումների համար բարենպաստ միջավայր են ապահովելու։ Շնորհակալություն։ Ամենայն դեպս
2019 արդյունքները ցույց տվեցին, որ տնտեսությունը ոչ միայն չի վախենում մեր բարեփոխումներին, այլև ընդհակառակը մեր բարեփոխումներից ոգևորված շատ մեծ տեմպերով զարգանում է, կամ համենայն դեպս ակտիվություն է ցուցաբերում, դեռևս չասենք զարգանում է.